Նիկոլ Փաշինյանը եւ Եվրատմոպետությունների կառավարությունների ղեկավարները հանդիպել են Ղազախստանի նախագահի հետ։ Ուրախ եմ, որ հապ ճգնաժամային մեխանիզմներն աշխատեցին, Փաշինյանը Կասիմ Ժոմարտ Տոկաևին։ Արաքելությանս հիմնական նպատակը Կանադայի կողմից Հայաստանի ժողովրդավարական գործընթացին աջակցությունն է, Ստեֆան Դիոնը, Արարատ Միրզոյանին։ Հունվարի տնտեսական ակտիվության ցուցանիշը նախորդ տարվա համեմատ աճել է։ Մենք միայնակ ենք մնացել մեր պետության պաշտպանության հարցում, Զելենսկի, դա նաև Պուտինին առաջարկել է բանակցություն սկսել։ Ռուսաստանը պատրաստ է պատվիրակություն ուղարկել Մինսկ Ուկրաինայի հետ բանակցելու համար, Պեսկով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնել է Ուկրաինայի 100-ից ավելի ռազմական օբյեկտներ խոցելու մասին։ Ռուսական ստորաբաժանումները Կիևը շրջափակել են արևմտյան կողմից։ Վրաստանը չի միանա Ռուսաստանի դեմ տնտեսական պատժամիջոցներին, Ղարիբաշվիլի։ Ուկրաինայի շուրջ տեղի ունեցող իրադարձությունները շրջադարձային են Եվրոպայի պատմության մեջ, Մերկել։ Գրանցվել է կորոնավիրուսի 572 նոր դեպք, առողջացել է 1571, մահացել 21 մարդ։